Ողջույն բոլորին։ Այսօր հունվարի 7-ն է, լուսնային 7-րդ օրը, որը սկսվում է հունվարի 27-ին ժամը 11:44-ից մինչև հունվարի 28-ը ժամը 11:52-ին։ Լուսնային 7-րդ օրը սադրանքի և շատ ստրեսային օր է։ Ավարտին հասցրեք այն գործերը, որոնք երկար ժամանակ է չէիք ավարտում։ Եթե յուրաքանչյուր հարաբերություններում որևէ թույլատրություններ լինեն, լինի դե անձնական, թե գործնական, ապա ձեր օրը կարող է շատ լարված լինել։ Այսօրվա յուրաքանչյուր խոսք կարող է կատարվել, անգամ բարեմաղթանքը։ Եթե ինչ-ինչ պատճառով չեք կարողանում լսել ճշմարտությունը, ապա ավելի լավ է լռեք։ Բամբասանքն ու նախանձն անընդունելի են այսօր։ Բարդ, ստրեսային օր է, երբ շրջապատող ամբողջ տարածքը մեզ դրդում է ավելորդ բան ասելու, կամ նույնիսկ ստելու և անպատշաճ բան անելու համար։ Լուսնային 7-րդ օրը տեղի ունենում անցում առաջին փուլից երկրորդ փուլ։ Դրա համար մարդիկ դժվարանում են հարմարվել։ Այսօրը փորձեք ավելի քիչ խոսել։ Այսօր անզգուշ բառով կարող եք դժվարություններ ներքաշել ձեր կյանք։ Եթե ստեք, ապա այն շատ արագ կբացահայտվի։ Այսօրը դուք ոչինչ չեք կարող թաքցնել։ Օրվա խորհրդանիշն է՝ գավազան, ակաղաղ և քամու վարդ։ Այսօրը սրոշի օրն է, ով կատարում է Միքայել հրեշտակապետի գործառույթները։ Հղիություն և բեղնավորում։ 7-րդ լուսնային օրը բեղնավորված երեխան կունենա ոչ այնքան երկար, բայց ոչ շատ դժվար կյանք։ Բազմաթիվ ճանապարհորդություններ, պայծառ իրադարձություններ, հանդիպումներ հետաքրքիր մարդկանց հետ, այս ամենը ուղեկցում է բեղնավորված մարդուն։ Իրենք հրաշալի գիտնականներ են, հիանալի բանախոսներ։ Իրենք գիտեն, թե ինչպես վարվել բառի, խոսքի հետ։ Միայն կարող ես իրեն շատ ստել, որը կարող է իրենց խանգարել գիտական աշխատանքում։ Ընդհանրապես կյանքում շատ ակտիվ մարդիկ են։ 7-րդ լուսնային օրը ծնված երեխան ուժեղ և առողջ կլինի։ Իրենք մեծանում են խելացի, բայց մակերեսային մարդիկ են։ Նրանց չի հետաքրքրում խորը գիտելիքները, ամեն ինչ պետք է մակերեսային լինի։ Այսօր, ինչպես և 6-րդ լուսնային օրը, հարկավոր է բաց առել թռչնամիսը։ Սանրվածք։ Եթե ձեր մազերը կտրեք այսօր, ապա կսրվի ձեր ինտուիցիան։ Դուք կարող եք առանց տրամաբանական հաշվարկների դիմելու և գրեթե առանց վարանելու ճիշտ որոշումներ կայացնել, գնահատել գործերի վիճակը և կռահել վտանգները։ Բացի այդ, 7-րդ լուսնային օրը սանրվածքը հանգեցնում է միզասեռական հատվածի բարելավմանը։ Զգայականությունը, սեքսուալությունը սրվում են, բնական ֆերոմոնների արտադրությունն ավելանում է։ Եթե դուք չեք պլանավորել սանրվածք, լավ է այսօրը գոնե մի փոքր մազ կտրել կամ մի քանի թել։ Մազերի ներկում։ Այսօրը եթե ներկեք ձեր մազերը, ապա հակառակ սեռի ներկայացուցչի ուշադրությունը կգրավեք։ Մազերը այսօր կարող եք գանգուրներ անել։ Բիզնես և աշխատանք։ Բարենպաստ է 7-րդ օրը սկսել այն բաները, որոնք նախատեսում եք ավարտել հենց նույն օրը։ Եթե դուք ունեք պատասխանատու հրապարակային ելույթ, ապա ավելի լավ է այն անցկացնել լուսնային 7-րդ օրը։ Այդ օրը հաջողությունը երաշխավորված է, նույնիսկ եթե սկսեք պոեզիա կարդալ ֆիզիկոսների լսարանի համար։ Ամսվա լավագույն օրն է գովազդային արշավ սկսելու համար։ Անձնական կյանք։ Լուսնային 7-րդ օրը շատ կարևոր է բարերը, թե ինչպես են ձեզ ասում այն մասին, որ սիրում են ձեզ։ Բարերի նկատմամբ զգուշ ուշադրության միջոցով դուք կարող եք պարզել դրանք արտասանողի իրական վերաբերմունքը ձեր հանդեպ։ Օրինակ, եթե ձեր սիրելիին հարցնեք, սիրում են արդյոք ձեզ, ապա նա այոյի փոխարեն պետք է ասի խելագարորեն։ Լուսնային 7-րդ օրը, այսինքն հունվարի 27-ի գիշեր 28-ի լույս, տեսած երազներն իրականանում են և շատ շուտ։ Նա, ով ծնվել է լուսնային 7-րդ օրը, պետք է շատ զգուշ լինի խոսքերում։ Ձեր ցանկացած արտահայտություն հատկապես էմոցիոնալ պահերի ժամանակ, այդ արտահայտությունները կարող են իրականանալ։ Ձեզ համար պարզապես վտանգավոր է չմտածված բան ասելը։ Շատ օգտակար է լինել մաքուր օդում, լայն, բաց տարածքներում։ Դուք ձեզ ամենահարմարավետը կզգաք ապրելով 7-րդից ոչ ցածր, բայց ոչ ավելի բարձր, քան 16-րդ հարկում, որպեսզի ձեր պատուհաններից տեսարան բացվի, ոչ թե հարևանի պատուհաններին, այլ բաց տարածության վրա, իսկ քամին շարժի ձեր վարակույրները։ Որպես կանոն, 7-րդ լուսնային օրը ծնվածները լավ առողջություն ունեն։ Առողջություն։ Ուշադրություն դարձրեք գլխին, ատամներին, լեզվին,
մկաններին, տղամարդկային օրգաններին, լեղապարկին, զարկերակներին և արյանը։ Իսկ վիրահատություններ, երբ որ լուսինը աճում է, չի թույլատրվում։ Եվ ուշադրություն դարձրեք այդ օրգաններին։